Կարգալույծ այդ քահանայի կողմից պատարագ մատուցելը խուլիգանություն է, սրբապղծություն է, հանցագործություն է, ինչ է։ Եթե ես եկեղեցական եզրաբանությամբ արտահայտվեմ, հակականոնական ընթացք է դա, որը արժանի է բանադրանքի։ Ինչու՞, որովհետև ինքը բացասական թթխմոր է, որը եկեղեցու մեջ առաջացնում է հերձված, պառակտում, այսինքն խախտում է եկեղեցու միասնականությունը։ Ընդհանրապես, երբ որ մենք դիտարկում ենք թե ընդհանրական եկեղեցու եւ թե մասնավորապես հայ առաքելական Սուրբ Եկեղեցու կանոնական իրավունքը, կանոնական դրությունը եւ մտածողությունը հատկապես, մենք այնտեղ նկատում ենք, որ կանոնների մի զգալի մասը հատկապես շատ խիստ շեշտադրմամբ եւ տոնայնությամբ վերաբերում է այն արարքներին, որոնք սասանում են եկեղեցու միասնականությունը։ Իսկ դա առաջին հերթին տեղի է ունենում անհնազանդության ճանապարհով։